Все. Alo, alo, այն օմենտնա։ Մոտ 3 վայրկյանից մենք live ենք լինելու։ Դաժե ավելին ասեմ, արդեն live ենք։ Ալո, ալո, այն Հա՞։ օմենտն live-ը գնացելի դեպ։ Բարի երեկո։ Բարո։ Բարի Բարո։ երեկո։ Բարի երեկո, հարգելիներս։ Zoom Room-ի եթերում կրկին մենք ենք եւ այսօր իմ հյուրն Ստեփան Ասլանյանը երևի երիտասարդ ծննդին պետքա փոքրինչ ներկայացնեմ Ստեփան Ասլանյանին, որովհետեւ թերևս իրան ճանաչում են սենց ասած հին շկոլայի մասնագետները։ Ստեփան Ասլանյանը Smart Systems ընկերության հիմնադիրն է, տնօրեն նա Menu Group-ի համահիմնադիրներից, երկար ժամանակ ղեկավարել է Menu-ի Վրաստանյան մասնաճյուղը, եւ այսօր Ստեփան Ասլանյանը Hexometer ընկերության հիմնադիր տնօրենն է եւ բարի երեկո Ստեփան, Բարև շնորհակալություն, արտակրեմ։ որ համաձայնեցիր մասնակցել այսօրվա մեր Zoom Room-ին, այսօր է սենյակում, սենց on-line-ով շատ-շատ հետաքրքիր թեմաներ են քննարկելու, կարծում եմ կարևոր, եւ իմ կարծիքով ամենահետաքրքիրը նա, որ այսօր խոսելու ենք e-commerce-ից, էլեկտրոնային կոմերցիայից, եւ հուսով եմ, որ բավականաչափ հետաքրքիր եւ արդյունավետ զրույց կունենանք։ Ի դեպ, բոլոր նրանք, ովքեր ում մոտ որ հարցեր կլինեն, առաջարկում եմ, որ հենց մեր լայվի տակ հարցերը գրեք, փորձենք վերջում, եթե ժամանակ մնա, ինչ որ մի կերպ անդրադառնալ հարցերին, հա։ Այս պահին լավ, sense ասեմ, եկեք մի քանի հարցեր տանք, հա, իմ կողմից։ Ես գիտեմ, որ մոտ 4 տարի, չէ, եթե չեմ սխալվում, Հայաստանում չէիք, Վրաստանում, եւ 2018-ին Հայաստան վերադարձակ, ուզում մի քիչ պատմես էլ այդ Menu-ից Վրաստանից վերադառնալուց հետո ինչ սկսվեց, ինչ ես անում հիմա, ինչով ես զբաղված, լավ ասենք ասած։ Նորից բարև Արտակ ջան, բարև բոլորին։ Մինչև 2018 թվականի գրեթե վերջը Վրաստանում եմ եղել, արդեն մենյուից դուրս գալուց վերադարձա Հայաստան ու սկսեցի ոնց որ կպցնել իրար ամեն ինչը, ինչ որ մինչև այդ տեղի ունեցել իմ Smart Systems-ի փորձից, որը ի դեպ ասեցի տնորեն, բայց դա 10 տարի անց չէր։ Դրանից մոտ 20 տարի առաջ է հիմնադրված։ Ուրեմն մի քիչ հեռվից գամ, խնդիրը ինչն է։ Կա e-commerce հասկացողություն, կայքեր հասկացողություն, ու գրեթե բոլոր գերությունները, ասեմ, անհատները, ասեմ, ովքեր կայքերի հետ որևիցե գործեր ունեն, ինչ որ չափով ունեն ինչ որ ցուցակներ, որոնցով պարբերաբար կամ միգուցե շատ հազվադեպ ինչ որ ստուգում են կատարում։ Միևնույն ժամանակ բոլոր այն ընկերությունները, ովքեր ինչ որ ձև առնչվում են ինտերնետի e-commerce-ի հետ կամ ունեն կայքեր, իրանց պատմության մեջ, եթե մի քանի տարի անցել է, հաստատ ունեցել են դեպքեր, որ ինչ-ինչ պատճառով ինչ որ մի բան չի աշխատել կայքում, կամ կայքը չի աշխատել, կամ անջատվել է, կամ ինչ որ ֆունկցիա չի աշխատել, կամ վճարումներն են կորել, կամ shopping cart-ն աշխատել եւալ, եւ իրանք իմացել են դա միջև առաջի հաճախորդը խնդիր է ունեցել։ Դա կարող է տևել մի ժամ, կարող է տևել մի ամիս, նայած դեպք։
Ու ես էլ ունեի այդպես ցուցակ, ոնց որ 20 տարում հավաքված ինչ որ ցուցակ, Checklist, որ չէ, հայրեն։ ինչ որ ցուցակ, ինչ որ բաներ, որ պետքա պարբերաբար ստուգել, ինչ որ բաներ կա, որ մարդիկ են ստուգում, ինչ որ բաներ կա, որ գործիքներ կան, հա դու առանձին առանձին ստուգում ես, հա, ինչ որ շատերին հայտնի գործիքներ կան, ինչ գիտեմ, հարաբերությունը ստուգելու, ինչ որ բագեր ստուգելու, ինչ որ հարաբերություն ստուգելու եւ այլն, հա, ու միտքը եկավ այն, որ միգուցե կարելի է ունենալ գործիք, որ բացի նրանից, որ այդ մեծ ցուցակով ստուգումը իրականացնի, բայց մյուս կողմից էլ, որ այդ ստուգումը լինի անընդհատ, որտեղ մարդիկ մոռանում են, միջև խնդիրը չլինում, չեն հիշում, իսկ մանավանդ այն կայքերը ու բիզնեսները, որոնք իրոք աշխատում են, դե անընդհատ գործ արվում, անընդհատ կոնտենտ է թարմացվում, կամ նույնիսկ եթե չի թարմացվում, հողումներ կան դեպի ուրիշ կոնտենտներին, կամ կախվածություն դեպի ուրիշ կոնտենտ, որ ընդեղ կարող ավան փոփոխվի, եւ դու չիմանաս դրա մասին, դու երևի կարաս այդ օրինակը բերես ու մենք։ Հա։ Ուին բրոքեր ընկերի մասով հասկանում ես ինչ եմ ասում։ Ես հենց բանը մեր smart logic-ի կայքը գրանցեցի, առաջիկա 20 րոպեի մեջ այդ broken link-երի քանակից պրոստը ոնց որ ասում են ուղեղս բան եղավ էլի, այտենց այդքան թողել էինք broken link մնացել էր, ինչևից է ու իրականում տենց ինչ որ շատ նոր բան չենք հորինե այն մասով, այդ ստուգումների մասով, այո, մեր ցուցակը մեծ է, բավականին մեծ է զուտ import-ից ելնելով, բայց բացի ցուցակի մեծ լինելուց, ոնց որ խնդիրը հենց նանումնա, որ սա մի տեղ է հավաքված եւ ստուգումը անընդհատ, եւ երկրորդ կտորն է, արդեն որ հիմա սկսել ենք իմպլեմենտացիա անել, արդեն առաջի փորձում ունենք այդպես կոչված այդ machine learning-ի մասն է, որ մենք ինչ ենք անում, մենք կցում ենք նույն account-ին Google Search Console-ը, մի քիչ հին մարդկանց համար webmaster tools-ն է, ու Google Analytics-ը, ու համադրում երկու տվյալների իրար հետ, այսինքն նույն այդ տեխնիկական պարամետրները, որոնք ստուգվում են, համադրվում է իրական performance-ի հետ, այսինքն տրաֆիկի հետ, կոնվերսիայի հետ, SEO ցուցանիշների հետ եւ այլ, եւ մարդ կարողանում է արդեն իմանալ, թե որը ինչի վրա ազդեց դրական կամ բացասական։ Այդ տենց կարճ փորձեցի։ Շատ լավ, Ստեփան ջան, լավ, sense ասեմ։ Հիմա որտեղ է հեքսոմետրը, հիմա ինչ կա, ինչ են current situation-ը, որ ուր ենք հասել մենք, էլի, ինչ փուլում ենք, release-ը ինչ փուլում ենք, ընդհանրապես ինքը start-up-ա, թե արդեն կամպանիա է, вообще ո՞նց ենք, էլի, դիրքավորվում։ Ուրեմն աշխատանքները սկսել ենք 18 թվի վերջից, մոտավորապես 19 թվի սկզբին, վարին, փետրվարին ինովեց ընկերությունը, ու սկսեցինք product-ը սարքել, առաջի վերսիան, որը արդեն մոնիտորինգի մասին էր, ըհը, launch արեցինք նոյեմբերի 1-ին web summit-ում, ըհը, Լիսաբոնում, հունվարից ոնց որ ավելի ակտիվ սկսեցինք աշխատել, մի հատ Absumon campaign ունեցանք բավականին հաջող, այս պահին երևի այս ամիս արդեն մի 10,000 user կունենանք ակտիվ, թույն, տենց երևի թե ամբողջ չեմ հաշվել, որ երկրից չունենք օգտատեր, երևի թե կարելի ասել բոլոր երկրներից ունենք, բավական շատ մեկ հատ, նույնիսկ համ գրեթե բոլոր աֆրիկական երկրներից եմ նկատել կարուզներ, բայց հիմնական յուզերները անգլալեզու երկրներից են, իսկ մի հատ էլի յուզերների հետ կապված, իսկ կայքերի ոլորտային, օրինակ կատեգորիաներով, օրինակ ոլորտը հետեւյալն է, մոտապես 50-50, 50%-ը օգտատերը դա այն ընկերություններն են կամ անհատներն են, ով ունեն իրենց սեփական կայքը, իրենց սեփական բիզնեսը, մարքեթինգում։ Մյուս կեսը դա արդեն, այսպես ասած, agency-ներն են կամ freelancer-ներն են, որոնք իրենց հաճախորդների կայքերն են monitoring անում, ու դրանք էլ են կիսվում, կեսը ավելի շատ digital marketing կամ SEO անողներն են, մյուս կեսը հենց web-կայք պատրաստողներն են,
կամ սպասարկման ծառայություն մատուցողները, որոնց հաճախորդների կայքերը մոնիտորինգ են։ Իսկ e-commerce-ը, օրինակ, e-commerce-ը առաջի տեղն է այդ կայքերի մեջ, բնականաբար, որտեղ e-commerce-ին շատ ավելի կարևոր է կայքին մշտական ստուգումներ իրականացվեն։ Երևի, նույն երևի մի 60-70%-ը e-commerce-ը, մնացածը էլի տարբեր բիզնեսներ, որոնք ինչ որ մի ձև կապ ունեն e-commerce-ի հետ, այսինքն կայքը իրանց համար գումար վաստակելու կամ աշխատանքի կամ բիզնեսի ոնց որ անբավարարելի մասը։ Այսինքն պուպուշ կայքը իմաց չունի, էլի կպցնել այնտեղ, տենց ասենք։ Պուպուշ կայքը երևի կայքի, չգիտեմ, եթե ոչ մեկ չի մտնելու կայք, իմաց չկա իհարկե։ Հասկացա։ Իսկ մի հատ սենց բան, բավարշե այդ իդեան այդ բոլորը հավաքել միտեղ այդ մետրիկաները, էլի չափումները, իրականում ինքը, մենք որ նախնական տենց խոսում էինք ընթացիկ, ասում էր, որ ինքը շատ պարզ բան է, հիմա պրոստը իդեան, ես կուզեմ նաև այդ ինսայթով կիսվես, էլի որտեղ այդ լույսը վառվեց, այդ ճտիկը ճտաց, որ ասեցիր շորտ եկեք սենց բան անենք, սենց մի հատ դաշբորդ հավաքենք, որտեղ կհավաքենք այդ բոլոր գործիքակազմը, էլի։ Իրականում այդ դաշբորդը լավ բան ասեցիր, այդ մի քանի տեղից է եկել միտքը իրականում, մի տեղից այո, երբ որ դու որ e-commerce բիզնեսով ես զբաղված կամ կայքերի հետ գործ ունես կամ քո բիզնեսում կարևոր մաս է կայքը կազմում, միշտ ուզում ես ամեն ինչ միտեղ ունենաս, որ ամեն ինչ միտեղ երևա։ Մենք ասում ենք, որ մենք մոնիտորինգ ենք կամ հթ, այսինքն կայքի առողջությունը։ Այսինքն մենք դաշբորդ ենք ունենում, որտեղ բոլոր պարամետրերը, որոնք կապված են առողջության հետ, ցույց է տալիս ռեալ վերջնվում։ Շատերը ինձ թվում է կհամաձայնեն իմ հետ, ովքեր այդպես կայքերի հետ գործ ունեն որպես բիզնես, իրանց համար դա կարևոր մաս է։ Ու կան շատ տարբեր գործիքներ, որոնք տարբեր մասերը առանձին տալիս են, բայց սաղ իրար հետ իրականում չկա։ Մի մասը դա էր, որ ոնց որ հանդիսացած պատճառ, մյուսը այն, որ այդ ցուցակն է, որպես ցուցակ, մյուսը մի հատ է մի կար իրականում, որը մի քիչ ավելի մեծ է եւ այտենց շատ երկարատև բանա, որի վրա մենք ոնց որ այս ամեն ինչով աշխատում ենք, դա բանն է Google-ի պատմությունն է, այսպես ասած։ Հա, կստացի այդ շատ հետաքրքիր է, կուզեմ որ այդ մասին պատմես, որովհետև ժորտ անկեղծ ասած, որ խոսում էինք ու տենց դրա մասին ասաց Ստեփանը, սենց վերանս բաց լսում էի, որովհետև իրականում ինքը տենց շատ պարզ բան է, շատ, բայց ըստ էության տենց ասում ենք նադը դա դումը ցդա է տվա, էլի։ Եթե դեմ չես, Ստեփան ջան, խնդրեմ էդի մի հատ պատմի այդ Google-ի բանը, էլի, ցենց ասած, դավադրությունների տեսությունների սիրանները կսիրեն, չէ՞, 5G, տենց կորոնավիրուս բան։ Իսկ դուք հա, տենց իշխոր տարեր կա մեջը։ Դե փորձեմ կարճ պատմեմ, բայց գաղափարը հետեւյալն է, հերվից գամ, հա, տենց մեր պապերը, այսպես ասած, տենց իրանց տունը հեռախոսի կողքը, միացին բլոկնոտ էր դրած, որ դե տենց ինչ որ տարբեր բաներ էին գրած, հեռախոսահամարներ, հասցեներ եւ այլն։ Հետո ոնց որ դրանից հետո դրա մյուս զարգացումը տեղ ունեցավ Հայաստանում, միգուցե այդքան չի երևացը դա, բայց այդ այսպես կոչված Yellow Pages-ներ, որ արդեն տենց մեծ չափի, ու մեր Սպյուրի գիրքը օրինակով, հա, տենց շուտ գրքեր էին արդեն, որտեղ շատ ավելի ինֆորմացիա էր, տարբեր։ Տենց իշու են բանկում ստանում ենք մենք ամեն տարի ու իրան դնում ենք կոմպի մոնիտորի տակ, որ բարձրելն է, էլի, տենց հարմար է։ Հետո ոնց որ ինտերնետը երբ որ հայտնվեցին կայքեր ու հայտնվեցին ինչ-որ կատալոգներ, որտեղ կայքերի ցուցակներն էին, այնտենց ալֆավիտով, երկրով, բան, եթե կհիշես դմոս կար, բան։ Հա, դմոս կատալոգները, հա։ Yahoo կատալոգներ եւ այլն։
Ու որ ուզում էր ինչ որ կայք գտնել, մտնում էր ալֆավիտով, երկրով, տենց ինչ որ սորտավորելով, բան, մեկ էլ տենց սայթի անունը կամ ինչ որ վերնագիրը մանգալով ինչ որ տենց սովորական բաներ էր կարողանում գտնել։ Այդտեղ Google-ը հայտնվեց իրականում, ու եթե տենց մենք շատ գլոբալ նայենք Google-ը իրականում ինչ է անում, Google-ը ուղղակի կայքերը սորտավորում է։ Դա հիմնական ֆունկցիան, բացի տեխնիկական այդ դատան հավաքելուց, այսինքն այն որ ինքը կայքերի ցուցակն ու ուղակի ստեղծում, բացի դրանից ինքը իր հիմնական գործը կանում է նրանում, որ ինքը բան է անում։ Սորտավորում է կայքերի ինչ որ հերթականությունով, որը առաջ ասում էին թեժանք, հիմա եթե չեն ասում, ասում են ինչ որ շատ գախնի, շատ ֆելացի, շատ հետաքրքիր ալգորիթմ, plus location եւալեւալ, ու ի վերջո ինչ որ մի ձևով սորտավորում է։ Ահա։ Ես ձեզ։ Ես ապա։ Հա, հա, չէ։ Իմացա կապը կտրվա։ Չէ, չէ։ Հա։ Ուրեմն ինչ անում, սորտավորում, հա, ու սորտավորում այ դե ո՞նց։ Իմ տանձնական կարծիքն է, չնայած մարդիկ կան, որ կիսում են իմ այդ կարծիքը, Google-ին իրականում ձեռք չի տալի, որ այդ սորտավորումը անի շատ լավ, որովհետև Google-ի հիմնական բիզնես մոդելը ստեղծված է հենց նրանով, որ այդ արդյունքների մեջ, հա, այդպես ասած, SERP-ի մեջ ինեն գովազդային տեղադրումները, որոնք շրջանառության դերևի ավելի լավ կիմանաս, ընդհանուր շրջանառության քանի տոկոսն են կարող։ Այդտեղ տենց տարբեր ցուցանիշներ կա, իհարկե Google-ը միշտ չի բացում այդ տվյալները, ոնց որ բոլոր բիզնեսները չեն սիրում բացել իրանց ներքին կուխնյան, բայց ընդհանուր տենց մոտալ հաշվարկներով կարծիք կա, որ ողջ աշխարհում digital marketing-ի հատկապես գովազդային բյուջեների 70-ից տենց մինչև 85 տարբեր չափումներով մենակ որոնողական գովազդի վրա։ Իհարկե այդտեղ նաև ներառածա նաև Yandex-ը մեծ գլոբալ որոնողականները, բայց հա։ Նո, բայց իրականում տենց առյուծի բաժինը Google-ի, Google Ads-նա։ Ու հենց որոնողականը, նույնիսկ display-ը ինքը ընդհանուր որոնողականի մեջ տենց տեսակարար կշիռով այդքան շատ չի, նույնն էլ YouTube-ի վիդեոների մասին է խոսքը, իրանք տեսակարար կշիռով այդքան շատ չեն, բայց Google-ի որոնումը search-ը աննորմալ քանակի, աննորմալ ծավալների է, ու այդ ամեն ինչը անում են Google-ի առաջին էջում, առաջին 3-4 պոզիցիայում հայտնվելու համար։ Այո։ Ու իդեպ միևնույն ժամանակ մի հատ է մեծ շուկա կա այդ SEO-ն, հա, search engine optimization, որ տենց մարդիկ չարչավում են մի տարի, բան, տարի ու կես, ահ, տենց փորձում են, դզում են, բան, մեկ է մի օր Google-ը զարթնում է, ոնց է մի քանի շաբաթ առաջ էր, ասում արգոյթնը փոխեցի։ Հա, տենց ահ թռնում են դուս։ Ու տենց ասենք բոլոր օրգանիկ տրաֆիկ ունեցողների տրաֆիկը ասենք կրկնակի երակի միանգամից դամփալնում, միանգամից պանիկա է, SMM-շիկին գործից անում, տանում են շենքի հետ ծեծում են։ Բայց այդ խեշտղեն էլ ինչ անի։ Չգիտեմ, այդ ծեծելու մասին ինչ են անում, այդ դու լավ կին։ Դե հասկացա, այսինքն ըստ էության սենց ասեմ, բանա ստացվում էլի, ոնց որ աբսուրդային իրավիճակ կա, Google-ը ասում է, որ կայքդ լավացրա, որպեսզի դու առաջի պոզիցիայում հայտնվես, բայց ըստ էության ինքը չի տալիս օպերացի օբյեկտիվ չափանիշ, չէ, որով որ կարողանաս դու լավացնես, այսինքն ասում ես, բալա ո՞նց լավացնեմ, ասում է դե SSS որ անես լավ կլինի, ես ասում եմ լավ կլինի, թե հաստատ լավ կլինի, ինքը ասում է դե հնարավոր է լավ լինի։ Հա, այտենց հիմնականում լավ կլինի կամ լավ չլինի, հետո մի որոշ ժամանակ հետո փոխում են։ Ստեղ ոնց որ ինքը տեղա թողած, որ մանիպուլյացիաներ լինեն, համ SEO անողների կողմից, համ Google-ի կողմից իրականում, որտեղ դե շահերի բախում կա, բնականաբար ինչ որ բաներ կա Google-ը իդեալականը անում, այտեղ խոսք չկա, մենք չենք խոսում նրա մասին, որ Google-ը այնպես գործ չանում, շատ մեծ գործ անում։ Չէ, բայց մարդած։ Երբ որ խորանում ես իր բիզնես մոդելի մեջ, ապա միանշանակ է ամենայն դեպս իմ համար, որ
որոշ ասպեկտներում Google-ին ուղղակի բիզնեսի տեսակետից ձեռք չի տալի, որ երբ որ դու ինչ-որ բան ես ման գալի, միանշանակ ամենաճիշտ արդյունքը առաջինը քեզ բերի, որտեղ իր բիզնես մոդելը թե քանդվի։ Ու ինչ ենք մենք անում, մենք ինչ-որ սայթեր ենք սրճանում կամ ինչ-որ բաներ ենք ուզում ման գանք, մենք իրանց գտնում ենք, հետո այդ սայթերը առանձին վերցնում ենք, բացում ենք, ինքի սայթերն ենք նահում, այտենց մոտավորապես հասկանում ենք, չէ՞։ Լուրջ է, լուրջ չի, ինչ որ մեր երկու տեղել ենք նաում, տենց որոշում ենք ընդունում, նույնիսկ եթե գովազդով կամ գովազդով չի, եթե լեական չի, ինչ որ դորդողություններ ես անում, որ հասկանաս այդ կայքը լուրջ է թե չէ, հա, տենց։ Հա, հա։ Ռիվյուներն ես կարդում, տենց։ Հա, ինչ որ ռիվյուներ ես կարդում, ինչ որ տեխնիկական ես նայում մոտապես ոնց է, տենց տեսքից նո մի տեղ տեսքից մի տեղ էլ ասենք մի քիչ տեխնիկականով էլ երևում է, էլի չի գիտեմ, SSL-ը մեզ նաում կամ ինչ-որ բան մեզ նաում։ Ինչո՞ւ բան ես հասկանում։ Դոմենն ես մի հատ ստուգում հույզանում եւալ եւալ։ Ու ապա ոնց որ մի հատ ինչ-որ էլի ուրիշ միտք կա, որ մի օր միգուցե կարելի է գտնել ինչ-որ տեխնիկական պարամետրերով կայքերին դասակարգում տալ եւ ինչ որ չափով, բնականաբար դա չի վերաբերվի մեդիա կոնտենտին, բայց կայքը որպես կայք հնարավոր լինի մի ձև դասավորել տեխնիկականի կոդի մասին։ Հա, տեխնիկական ոչ թե ծրագրավորման տեսանկյունից, իդեպ թե շատ կարևոր մաս կա, որտեղ մեր բոլոր գործիքները ծրագրավորողների հենց համար չեն։ Մեր ամենագլխավոր բանը այն է, որ ոչ մի կոդ, ոչ մի գիտելիք պետք չի ունենալ, որ մեր ծրագրիտը օգտվել եւ ինքը նաեւ պատասխաններն են էլի մաքսիմալ պարզ։ Բնականաբար մի ինչ որ տեղեր կա, որ այդ ինչքան ուզում ա պարզ լինի, բայց վերաբերվում ա ծրագրային սխալներին, բայց մեկ ա, ոնց որ մահկանացուների համար է, էլի։ Ոչ թե կիս աստվածների, չէ։ Այո։ Կներես միտքը, բայց մի հատ պրոստը սենց մի հատ թեթև ռիմարկա էլի բանի հետ կապված, այդ պարզ լինելու հետ կապված, այսինքն ըստ էության այն պահը, որ բիզնես օունըրը կամ ասենք չգիտեմ e-commerce-ի կայքի սեփականատերը ըստ էության մինչև հիմա ինչ որ մի գործիք չուներ, որպեսզի կարողանար իր կայքի սենց ասած այդ healthcare-ը աներ, հա, հիմա ըստ էության այդ գործիքը կա, որը որ պրոստ է dashboard-ը իր դեմը լինելով ինքը կարող է հասկանալ իր SEO-շնիկն է լավ աշխատում, կոդ գրողն է լավ աշխատում, չգիտեմ, ապրանքներն է ճիշտ դրած, լավ է e-commerce-ը աշխատում, թե չէ։ Ինչ որ պատկերացում ավելի շատ կստան։ Ну, չեմ կարող ասել, որ հիմա բոլոր ամեն ինչը ինչ-որ գոյություն ունի, բանա, իհարկե, բայց շատ ավելի մանրամասը պատկերացում ու իրան հասանելի տեսքով կստանա, քան միջև է տուներ։ Բնականաբար նու մեր հետո ոնց որ այս product-ի development-ի process-ը հենց է կազմակերպված, որ մեր մոտ ոնց որ principle-ն է, որ մենք ամեն շաբաթ նոր գործիք ենք ավելացնում, այդ մեր թիմի ոնց որ բանն է, շատ կարևոր կտորներից է, որ մենք ուղղակի ամեն շաբաթ ինչ ուզում ալ լինի, մեկ-մեկ կարողա մի քիչ մեծ, մեկ-մեկ ինչ ավելի խումբը մեծ լինի, բայց մենք ամեն շաբաթ նոր գործիքներ ենք ավելացնում կամ նոր բաներ ենք սկսում ստուգել։ Այդ արդեն ոնց ստացվում է քանակը ինդիկատորն է, որտեղ դե շաբաթվա ընթացքում ինչ որ կայքեր ենք անալիզանում արդեն բավականին մեծ քանակի, օրալինում մինչև 1 միլիոն կայք ենք անալիզանում ու փորձում ենք ինչ որ նոր բաներ գտնել, հենց գտնում ենք, իրականացնում ենք, մեր օկտատերներն են մեկ-մեկ հետաքրքիր բաներ ոնց որ առաջարկում եւ այն ինքը այնպես process-ը է, որ այնպես շատ անվերջ գնում են, էլի, որտեղ անընդհատ նոր կայքեր են ստեղծում, նոր գործիքներ են, դրա համար պետք է ստուգելու նոր plugin-ներ, նոր ինչ-որ բաներ են դուրս գալի, որ լրացիչ գործիք է պետք դա ստուգելու։ Իսկ կներես թիմը, քանի հոգի եք, ոնց եք, չգիտեմ, ձեզ մարքետոլոգ պետքա թե չէ։ Ու տենց էլի մի քիչ, որովհետև սենց ասեմ պատկերացնում եմ, որ նման տիպի ստարտափը պետք է ունենա նաև սենց շատ ուժեղ իդեյնի ու ամենակարևորը տենց այդ էներգիայով վառվող թիմ, էլի, ու ասենք, չգիտեմ, կարծում եմ, որ ստեղ նաև թիմն էլ շատ մեծ նշանակություն ունի։
Մականաբար Հայաստանի մեր թիմ Հայաստանում սոր դեվելոպերների թիմն է 8 հոգի է թիմում հայկական մենք ունենք որոշ թիմի անդամներ որոնք Հայաստանում չեն գտնվում տարբեր ոլորտներից են բայց հիմնական թիմը Հայաստանում է 8 հոգուց է կազմված մարքեթոլոգներ մենք փորձում Չէ, ես իմ համար չեմ ասա։ Ահա, թամին ասում ենք անում ճանում ենք։ Ես պայդրությամբ տենց ունենք մի քանի օկել ունենք, որոնք Հայաստանում չեն գտնվում։ Տարբեր երկրներ ֆրիլանս որպես աշխատում են իրանց ոլորտում։ Հասկացա։ Այսինքն, sense ասած, դասական, հայկական, միջազգային ստարտափի նման, որ հիմնական է sense ասած կորիզը պահում ենք Հայաստանում, չէ՞, ու հնականաբար, այո։ Հա, եւ տարբեր տեղեր sense տոչիչնի շատ սուր ասեղներ ենք պահում տարբեր երկրներում անհրաժեշտ ժամանակ իրանցով գործարկելու շոր խնդիրներ լուծելու համար։ Okay, Ստեփան ջան, արի ճիշտ ասած մի քիչ կուզեմ սենց թեման տանենք նաև խոսենք այլ հարցերից։ Օրինակ, ինձ շատ է հետաքրքրում քո կարծիքը ընդհանրապես համաշխարհային այս նոր տենդենցների, ընդհանրապես օրինակ մի քանի օր առաջ SpaceX-ը առաջին սենց ասած պիլոտի ռույմի թռիչքն արեց ու Իլոն Մասկը ոնց որ խոստացել էր որ բատուտով կթռնի դիեզերք, չէ՞, տենց Ռագոզինի հետ հետաքրքիր թեմա կար Twitter-ում, տենց կարողացավ հասցնել մարդկանց դիեզերք ու ընդհանրապես իմ կարծիքով տենց այդ մեծ երազողները, մեծ մտածողները տենց իրանք ահագին մասն պատմության անիվ են էլի պատտում։ Ընդհանրապես քո կարծիք ես ամեն ինչի մասին, որովհետև ասում եմ դու քո աշխատանքային կարիերան նենց է, որ դու աշխատել ես միշտ եղել ես այտենց ինչ ինչ-որ փոթորիկների կենտրոնում, էլի ու չգիտեմ մոտեցումներդ ընդհանրապես այս տեխնոլոգիական լուծումներին, ինչի՞ չէ նաև AI-ին ու այտենց նման տիպի լուծումներին։ Դե բանի մասով հենց առաջի հարցի մասով, SpaceX-ի, Elon Musk-ի բանի մասով, այտենց գլոբալ ասեմ, իրականում մենակ են որ այդ ոլորտը մտել է արդեն բիզնես ու արդեն հաջողություններ ունի, այսինքն պետությունները չեն արդեն այդքան կառավարում եւ այդ product-ներով զբաղվում, այդ արդեն երբի ամենալավ մասն է, այնտեղ արդեն բիզնեսը ինքը իրանը կանի, ելնելով պահանջարկից, առաջարկից եւ այլն, ոնց որ օրգանիկ կգնա ու լավ ասացիր, որտեվ նույն այդ Ռուսաստանի ներկայացիչը ու Ամերիկայում էլ նույնն է, NASA-ի կողմից էլ այս, եթե չեմ սխալվում, պետական մարմինների կողմից բավականին տենց հակազդեցություն է եղել, որտեվ իրանք ձեռ չեր տալի։ Իրանք հանգիստ իրանք համար նստած տենց ինչ որ բյուջեի պետական փողերով ժամով աշխատող, ասենք 20 տարի անցնում է, ոչ մի բան չի փոխվում, հանգիստ մեկ ինչ որ մեկը եկել է, մի քիչ տենց գժոտ բաներ ասում, ասում ես գիրնով է, էլի չէ, բայց հենց բիզնես է մտնում մտե, իմ կարծիքով ոնց որ ամեն ինչ սկսում է ավելի արագանալ, ինչքան ուզում ենք ասենք այնտեղ, չգիտեմ, պետությունն կարան էլի ինչ որ բաներ ունեն, բայց քանի որ շարժող ուժը պանջարկ ու առաջարկը չի, իմ այդ միանշանակ կարծիքն է, որ մենակ բիզնեսի բարագան կարա զարգացում ունենա ու ասենք, չգիտեմ, դիզայնի նույնիսկ պետք է ուշադրություն դարձնեն, իսկ պետականներում տենց, չգիտեմ, ես ոչ մի հաջողված պետական պրոյեկտ մանավանդ տեխնիկական մասում չեմ տեսնում, էլի նույնիսկ, չգիտեմ, զենքի մասով, երբ որ բիզնեսն է զբաղվում դրանով, պետությունը էլի բնականաբար ռեգուլյատորը, հա, բայց որ բիզնեսն է դրանով զբաղվում ու կա արդեն շուկայական ինչ որ հարաբերություններ, կա competition, հա, ոնց ասեմ, մրցակցություն համորոց այդ բառը, ասենք այդ ժամանակ սա տենց սիրուն օրգանիկ գալիս է, անգնում է տեղը, արդեն
Մեկը կարա հաջողվի, մեկը չէ, դա արդեն երկրորդ հարցն է, բայց շատ լավ եմ նայում այդ տեսակետից, այնպես գլոբալ, շատ այնպես կոսմոսից տեղյակ չեմ, ճիշտ ասած, իմ թեման չի։ Հատ գաղտնիք բաց եմ, ես առաջին մասնագիտությամբ ռադիոֆիզիկ եմ, ու իմ բանը նեղ մասնագիտությունն էլ ռադիո բանի, տիեզերկուսոնասիրություն ռադիոլոկացիոն մեթոդներով։ Դե ես ոգեշնչված եմ ամեն դեպքում, ու տենց։ Իսկ այդ AI բան, որ ասում են տենց մի օր բան առնելու, չգիտեմ, Վաստանյա մաշին, չէ՞։ Վաստանյա մաշին, բան, ատե ճիշտ ասել, ես մի քիչ ուրիշ ձև եմ նայում հարցին, իրականում այն ռոբոտները, որ կինոներում տեսել ենք, իմ կարծիքով մի քիչ ուրիշ տեսք ունեն, այն մարդը, որ ասենք մի ձևը հեռախոսաբռնած ու ինքը նոթբուքի դեմ նստած, տենց անընդհատ կամ ինչ-որ բառը բերա, տենց ասենք սև նահուշնիկա ականջին մի հատ է դրած, բան, ամսպիտակ կապ չունի, ասենք ինչով է, էլի, որտեղ ռոբոտը ինչ է, դա ինչ-որ մարդ ու տեխնիկական բանը խառնած է, հիմա երբ որ մարդ հեռախոս ունի ու մեկին ինչ-որ բան ասելուց հեռախոսով ասում, չգիտեմ, երևի հեռախոսի իր մարմնի ինչ-որ մասը, extension է, հա, համարվում։ Արդեն, հա։ Հիմա ասենք մատն է երկաթից, թե ինքը խոսում է օգտագործելով ինչ-որ ծրագիր, իմ համար տարբերություն չկա, ու եթե տենց նայենք նույն այդ կիբորգ բան, որ ասում են, ինչ-որ մարդու ու մեքենայի խառնորդ է, հիմա քանի տոկոսն է բան, եթե երկաթով համեմատենք, երևի չէ, բայց եթե գործողություններով նայենք, տենց հիմա շատ դժվար է հասկանալ, էլի, ով քանի տոկոս է կիբորգ, լավ է, վատ է, բայց տենց է, էլի, հիմա չգիտեմ, Մի քիչ այդ անկյան տակ, եթե նայենք, կիբրները արդեն սաղը ստենց համար է կիբրգ են դարել, էլի։ Դե ես սենց ասենք են բեսպրովոտնի ականջակալներով բան, տենց փողոցում տուցես մեկ-մեկ տենց մարդը քայլում է, սենց իրան խոսալով, հետո նոր որ շատիր նայում ես, տեսնում ես բանը, AirPod-ը դրած է։ Կիբրգ է, թե կիբրգ չի, կիբրգը այն չէ, էլի, անպայման, որ ասենք ձեռը երկաթից է, տենց պրոտեզ է, վատ իմաստով չեմ ասում, բայց ասենք կիբրգը այդ ռոբոտը չի, որ մարդն ասարկի, այդ ինչ-որ մարդու տեխնիկայի խառնորդ է ինձ թվում, հա, ու Վաստանյա ինչ կնի, կարող է այդ Վաստանյան սկսել է, ես չգիտեմ։ Շատ լավ է։ Այդ տեսակետից երևի մի քիչ ուրիշ ձև առնելու համենայն դեպս, ոնց կինոներում ենք տեսել, էլի, այն մեր տեսած երկաթից մարդը չի, էլի, ինքը տենց մարդ առնելու, կարող է ականջի մեջ մի քիչ խորն է այդ բանը մտցրած։ Չի պավորելու են, էլի, ոնց որ, չի պավորելու։ Չի պավանա, հա, էլի, տենց։ Շատ լավն է, բայց մի հատ օրինակ ինձ էլի հետ գանք մեր e-commerce-ին, էլի, որովհետև ճիշտ ասեմ, կիբորգները կիբորգ, իրանք մեր աղբերներն են, ես նախապես ես ամեն ինչ ասում եմ, որ հետո օրինակ 2040 թվին հանկարծ ինձ բռնեն ռոբոտներ ինչ որ բան անեն, տենց ոնց որ իմանամ, որ ես դեռևս հիմա իրանց պրիզնատ եմ եկել, հա, սենց, բայց մի հատ սենց բան էի ուզում ասել, օրինակ հիմա շատ-շատ մեծ տեմպով օգտագործում են օրինակ big data եւ artificial intelligence, որոնք որ ըստ էության օգնում են բիզնեսի խնդիրներ լուծել, հա, հատկապես կանխատեսումների մասով, հատկապես ինչ որ կոմունիկացիաների կորելացիաների մասով, հա, որոնցով որ հնարավոր է նաև որոշակի կապեր բացահայտել ու ասենք բարձր տոկոսային հավանականությամբ մեծ քանակների դեպքում եւ մեծ չափումների արդյունքում հնարավոր է շատ մեծ ճշտությամբ դիտարկել հնարավոր կոորդինատներ, հա, տարբեր ինչ որ բաների։ Այս կտրվածքով ուզում եմ հասկանալ օրինակ вообще հեքսոմետրը ինքը որպես գործիք, որովհետև եթե չափում ես, կարաս դատան հավաքես, եթե դատան հավաքում ես, կարաս այդ դատայի հետ աշխատես, ընդհանրապես այդ տեսանկյունից վիժեններ կան, պատկերացումներ կան, եւ եթե կան
ինչ եք անում ու որ ուղղությամբ եք գնում։ Էլ ինձ զուտ պրոստը գործիքը շատ հետաքրքիր է ու փորձարկել եմ, ասեմ, որ շատ հետաքրքիր։ Իսկ լավ, այս հարցին պատասխանես, հետո լավ։ Հա, իրականում այստեղ մի քանի բան ասեմ, դենց հետո իրար կպցնեմ, էլի։ Մեկը այն է, որ այսօր մոտ միլիարդ, ну, տարբեր հաշվարկներով, որտեղ դենց ինքը շատ մեծ բաներ է տալի, 1-1.5 միլիարդ դոմեն կա գրանցված։ Մոտավորապես 200 միլիոն ակտիվ կայք կա այսօր ինտերնետում, դենց օֆիցիալ, հա։ Ու երևի թե ամենատեխնիկական ոլորտներից մեկն է, բայց այսօրվա դրությամբ այդ ոլորտում ահավոր մեծ կտոր գործ համ իրանց լավացնելու, համ վերահսկելու, համ աշխատելու հետները շատ-շատ մարդկային ռեսուրս է ծախսվում։ Այդ ոնց որ ֆիքս ենք, էլի, որտեղ ինքը պրինցիպի տեխնիկական մասը շատ IT է, էլի, չէ՞, վերջում։ Հա, ամեն ինչն է, ոնց բանից քարից չէ, էլի, փեդից։ Հա, հա։ Բայց այն ստպարությունում ինչ-որ փեդի գործ եմ, այդ որտեղ լիքը մանր մունը տենց ինչ-որ գործեր կան, որոնք միջև այսօր ավտոմատացված չեն։ Ինչ-որ փորձեր են կատարվում, թեմպլետներ, CMS-ներ եւ այլ եւ այլ, բայց այսօր ոնց որ այդ հարցը դեռ ամբողջովին լուծված չի։ Մյուս կոմից նույն արդեն այդ ստուգելու մասը, հա, հիմա օրինակ մենք մոտ 3000 կետ, նո մենք անունը կոչել ենք data point, կայքի վրա ստուգում ենք, ու եթե ինչ-որ մի բան այն չի, տեղակ են բանը համակարգը, ոնց որ notification-ը ուղարկում է user-ին։ Հիմա այդ data point-ները շատերին հարցնում են, նույնիսկ ծրագրավորողները ասում են, լավ, հիմա այս error-ը կամ ինչ-որ բան է, ասենք mobile friendly չի, օրինակ Edge-ը։ Լավ չի, ցավ հասկանում են, լավ չի, բայց ի՞նչ է լինում, որ ինքը տենց է։ Այդ հարցի պատասխանը իրականում չկա, որտեվ այդ համադրումը ամենադեպս շատ դժվար է հիմա գտնել։ Google-ը ինչ-որ մասով բաներ է տալիս, ստատիստիկա հավաքում, բայց գլոբալ առումով այդ սաղ դատան միացնել ոնց որ իրական կայքի տվյալների հետ, այս բանը ոնց որ տենց մտակված չի։ Հիմա մենք արդեն այդ փորձը անում ենք, այսինքն ի՞նչ ենք անում։ Մենք չափումները մեր անում ենք, միևնույն ժամանակ մի քիչ առաջ որ ասացի, կցելով արդեն կայքի անալիտիկ տվյալները, այսինքն քանի մարդ է մտել, ինչ կոնվերսիա ունի, այսինքն այդ Google Analytics-ը, Search Console-ը եւ այլ եւ այլ, միացնելով կարողանում ենք համադրել արդեն, որ արագությունը իջավ կայքը բացելու edge-ի կամ ինչ-որ բան եղա, ո՞նց ազդեց դա հաճախելության վրա, նույն Google-ում կամ ուրիշ բաներում իր տեղը ռեզուլտատներում կամ չգիտեմ, ասենք mobile friendly, եթե չի այդ օրվանից իր մոտ բան փոխվելա, վաճը կամ երբ որ ֆիքսեց, լավացում եղավ թե չեղավ, այդ ամեն ինչի մասին հենց այդ ենք փորձում անել։ Հիմա դեռ տենց շատ հեռու ենք իրական արդյունքներ շոշափելուց, բայց տենց այդ ճանապարհի վրա ենք, ու հենց լուծումը տեղ է իրականում, որտեվ այո, մենք ստուգում ենք այդ կետերը, ասում ենք, այս չի աշխատում, ու ստանդարտով չի աշխատում կամ լավ չի բացում կամ չգիտեմ ինչա, բայց ոնց է դա իրականում ազդում բիզնեսի վրա, այդ հարցի պատասխանը հենց այդ որ չկա։ Քանի տոկոսով է առևտուրը կամ կոնվերսիան վատանում կամ չգիտեմ retention-ը պակասում, հա, երբ որ այսինչ ցուցանիշը վատանում է կամ հակառակը լավանում է, այդ հարցի պատասխանը իրականում հստակ չկա։ Ու այդ մասով մենք փորձում ենք ոնց որ դրա լուծումները գտնենք, հա, այդտեղ այդ ու ասած machine learning ու AI-ի էլեմենտներն են, որտեղ դեռ չեմ ասի մեծ շոշափելի արդյունքներ ունենք, բայց մենք այս բանը data հավաքելու ավելի շատ փորձում ենք գտնում։ Հասկացա։ Մի հատ ես փոքր հետաքրքիր դիտարկում անամ, ժամանակին ուսումնասիրում էի նույն այդ e-commerce կայքերը ու մի հատ հետաքրքիր բանի հանդիպեցի, նյութի հանդիպեցի, չեմ հիշում, մոտ տարի ու կես առաջ, որ օրինակ fashion buyer-ները կամ այն մարդիկ, ովքեր որ հագուստ են գնում, իրանք հիմնականում գնում են desktop-ով, այսինքն fashion, sense ասած luxury ու թանգանոց կահույքի, ասում կահույքի հագուստի համար, օրինակ desktop-ը privilege-ի ռվնի տարբերակ ավելի առաջնային է, քան mobile-ը կամ app-ը։
Իմ համար այդ բացահայտումը էր, որովհետև դե բոլորս էլ գիտենք, որ այսօր ինտերնետ տրաֆիկի մեծ մասը մոբայլից է ու տենց այդ կանխավարկածով էլ գնում են, որ ուրեմն պետք է, չգիտեմ, մոբայլը ավելի լավ լինի։ Բայց արի ու տես, որ տենց ինչ որ բացարձակ մոտեցում չկա ու իրանք շատ ավելի կախյալ են տարբեր սիտուացիաներից, էլի տարբեր ֆակտորներից, որոնք որ կարելի պրոստը հաշվի չառնել։ Ու ուտեղ ամենագլխավորն էնա, որ դեսքթոփով սովորաբար ավելի հեշտ է զում անել ու ասենք, չգիտեմ, հագուստը շատ մոտիկից կամ շատ մեծացրած նայել կարը, ցալքը եւ այլն եւ այլն, տենց ինչ որ դետալները, հա, էլի մեծ մեծ ավելի մեծ նկարներ ա կարելի նայել։ Հա, տենց ինչ որ բաներ կային, որոնք որ ըստ էության, ասում ես, կյանքում չեմ մտածել, որ դրանք տենց շատ որոշիչ են, բայց պարզվում ա, որ կան նման լուծումներ ու ամենակարևորը այդ լուծումները արդեն տենց ոնց որ այդ քո ասած տարբերակով մարդկային ռեսուրսներով, ձեռքով, ասենք, չգիտեմ, հազարավոր կայքեր չափելով եկել են այդ ինսայթին, էլի, ու հիմա կարծում եմ, որ շատ հետաքրքիր կլինի, որ այդ գործիքը լինի։ Ու ճիշտ ասած, մի հատ մի բան էլ էի ուզում քեզ խնդրել, Ստեփան ջան, եթե ձև ունես, հնարավորություն ունես, ես կուզեմ, որ մեր ժողովրդը, երեխեքը անպայման մի հատ դեսքթոփը չերանես, օրինակ, ու հեքսոմետրի մի հատ դաշբորդը ուղակի ցույց տաս, էլի, որովհետև ինքը այդպես ինձ ահավոր ոգևորել էր, կարանք նայենք, օրինակ։ Այո, իհարկե կարանք։ Իրականում այդ մասը ոնց որ կուզենամ էլի շեշտեմ, որ մաքսիմալ արածա, այսինքն հիմա չգիտեմ ով նա ամա, այնց իր կայքը որպեսի լինի, իրան ներևի այնց մի 30 վայրկյան է պետք, ուղղակի մի հատ պետք է գրանցվել ու կայքի հասցեն ուղղակի տեղադրել, ըհը, ես արդեն արդյունքը ցույց տամ։ Հա, մինչև պետք է թողես, որ շեղանեն։ Հա, թողեմ, ոնց չէ, մի վարկյան, ոնց եմ թողում, համեցեք, հիմա պտի, որ կարողանաս, օպ, այո, ես դաշբորդի ոնց որ հիմնական տեսքն է, կոնկրետ մի կայքի, ու ոնց որ տարբեր պարամետրները որ չափվում է, ստեղ երևում է, ու ոնց որ ամեն մի պարամետրը արդեն ավելի մայրամասն այլ համար, ոնց որ details-ով բացես։ Իրականում հաղորդությունը եւ այլ, էլի, կներես մի հատ ռիմարկա անեմ, ես անցյալ տարի էր Մոսկվայում հանդիպել էի մի digital sense ասած ձեռնարկատիրոջ հետ, ով Google Data Studio-ով այսենց սկվազնային անալիտիկաներ էր սարքում, շատ պարզ, պարզապես 2-3 բաներ, ցուցանիշներ բերում էր, մի հատ Data Studio-ի dashboard էր սարքում ու ծախում էր այդ, լուրջ եմ ասում, ծախում էր ու ցենց ֆանտաստիկ թվեր, էլի, Google Data Studio-ի մասնագետ էր։ Ու մոտավորապես այս նույն ինտերֆեյսն էր ստացվում, որով որ ցենց ամեն ինչը մի էկրանի վրա դիմաց տա ու ասենք real time դու կարողանում ես տեսնել, էլի, ինչա կատարվում։ Դե մենք էլ մոտավորապես հենց այդ ենք ուզում ստանանք։ Իրականում դեռ շատ պլաններ ունենք, շատ բաներ ենք ավելացնում ստուգելու տեսակետից, բայց այս պայ դրությամբ արդեն մենք բավականին լավ արդյունքներ ունենք, ու վատ է մի քիչ այս բան անել, բայց արդեն դուլ ցանկած, գրեթե ցանկացած կայք որ կսպես ինչ որ մի բան գտնում ա, ասես այդ մեր համար ոնց որ այդ կարևոր ցուցանիշ է, որ ցանկացած կայքում ինչ որ մի քանի անգամ, մի քանի հատ տեխնիկական բան գտնի, որ ավելի լավ է դա ուղղել։ Հասկացա։ Իսկ մի հատ ասեմ մի բան, ասենք նաև ես որպես մարքետոլոգ ինձ շատ հետաքրքիր է, օրինակ, բաները, էլի,
հաշվետվությունները, տենց ինչ որ գեներացնելու հաշվետվություն գեներացնելու գործիք, որովհետև տենց նո գոնե առնվազն մարքեթոլոգներին, SEO-շնիկներին պետքա չէ որ մենք կարողանանք հաշվետու լինենք պատվիրատուի կամ, չգիտեմ, ղեկավարի առաջ դրա համար մենք նաև տենց ձեռով սքրինշոթեր, բացատրություններ եւ այլն եւ այլն, ասենց գործիքները բաբշե հա բնականաբար ունենք export անել PDF, export անել Google Sheet, export անել CSV, հետո մենք արդեն ինտեգրացիաներ ենք բավականին շատ արել, Slack, Trello, Zapier, SMS-ա ուղարկում ու բազա email-ա ուղարկում, Telegram-ով notification կան, այսինքն կարող ես դու քո environment-ին լրիվ setup անես ու եթե ինչ-որ problem կա, օրինակ չգիտեմ, այն ընկերությունները, որոնք Slack են օգտագործում, իրանց թիմում գային ինֆորմացիան, որը իրանք պետք է իմանան, այն մյուսը գնա, չգիտեմ, Zapier-ով, գնա մի ուրիշ, չգիտեմ, կարող Asana-ին connect անում, Asana-ին է գնում եւ այլն եւ այլն, հետո report-ները բացի նայած որ կարելի է export անել, կարելի է, այսպես ասած, share անել թիմի մեջ, այդ տենց որ ասում եմ, բնականաբար այդ կարգի բաները իմպլեմենտացիա արած է, բնականաբար դեռ հենց շատ գործ ունենք այդտեղ, բայց այն հիմնական ինչը պետք է, mass have-ները հիմնականում կան եւ անընդհատ ավելանում են։ Նա, ցույնա։ Ցույնա, որովհետեւ sense ասեմ, էլի այդ կոմունիկացիան, գոնե առնվազն կոմունիկացիան ավտոմատացնել է իապես հարցալուց, որովհետեւ ես այսօր ֆիքսել եմ, որ իմ աշխատա ժամանակի մոտ 40%-ը մենակ կոմունիկացիայի վրա է գնում, էլի։ Նո, ճիշտ է, հա, իմ գործընց ուղակի կոմունիկացիա հետ է կապված, բայց եթե ինչ-որ բաներ ավտոմատիզացված լիներ, իապես հեշտ կլիներ, էլի, իմ կյանքը։ Ամեն դներես բան ավելացնեմ, շատ կներես, որ շեղում եմ, քանի հիշեցի։ Դե շատ լավ է։ Նայ, մեր ստեղ մի հատ կարևոր բան մոռացա ասեմ, ոնց որ հիմնական մեր ֆունկցիաները նաև նա է, որ երբ որ մենք դիֆիկացնում ենք ինչ-որ պրոբլեմ, ավտոմատ ստեղծվում է task, որը ի դեպ ոչ ոք չի կարա փակի այդ task-ը, ինչև այդ խնդիրը չլուծվի։ Ինչի մասին է դա խոսքը գնում, այսինքն դա շատ հարմար վալիդացիայի բան է, այսինքն դու տեսել ես ինչ-որ մի սխալ կա, հիմա պետք է իմանաս, այդ սխալը ճիշտ է ուղղել թե չէ, ինքը համակարգը նորից ստուգում է, ու եթե սխալը ուղղած է, ասում է վերջ, լավ է, ռիզոլվ, ու սա մի հատ ոնց լրացիչ գործիք է թմերում, ու չեմ ուզում ասեմ ստուգել, բայց վերահաստատել, որ ամեն ինչ բոլորը ճիշտ են։ Այս դեպքեր ինձ թվում է բոլորս առնչվել են, որ ասում են, դե ուղղել ենք արդեն բան, դու կարաս չնայես ուղղել են, թե չէ, բայց պարզվի տենց իրանք միջև վերջ չեն ուղղել։ Դա ուղղել են իրանց մասը։ Հա, կարող է ուղղել են, բայց օրինակ տենց կայքում չեն դրամատրել, օրինակ։ Իսկ լավ, սենց մի հատ էլի հետաքրքիր բան մտածեցի, էլի իդեա եկավ, լավ, օքեյ, ես չգիտեմ, մարդ եմ, ով ուզում է ստարտափ անի, ու ընդհանրապես հիմա ես ստարտափ էկոսիստեման Հայաստանում ա, որովհետև հիմա տենց ավելի հետաքրքիր ու ավելի սենց ասած ոչ թե լոկալ, այլ գլոբալ խնդիրներ լուծող ստարտափեր կան, ու կուզեմ քո գնահատականը հայկական այս ստարտափերի էկո համակարգին ու ընդհանրապես ուր ենք գնում մենք, էլի, ինչ հնարավորություններ ունենք, ինչ բացահայտումներ կարան լինեն։ Այս վերջի այս էպիդեմիայի մասով մի հատ մեծ առավելություն կա IT-ի հենց անում, իմ կարծիքով, եւ շատ ոնց մա IT ընկերությունները երևի կհաստատեն դա, որ տեղայինքի հետ կապված խնդիրները, որոնք առաջ կային, ոնց որ մինիմալիզացվել են, այսինքն եթե դու ուզում էիր ինչ-որ մի էկո համակարգի մեջ մտնեիր, Ամերիկա, Սիլիկոնային հովիտում կամ ինչ-որ ուրիշ երկրում,
քո ֆիզիկական ներկայությունը պարտադիր էր իրականում։ Հա Հիմա ոնց որ այդ մասը բավականին լղոզվել է եւ շատ ավելի լավ հնարավորություն է IT ստարտափների համար ոնց որ ավելի միջազգային պրոյեկտների վրա աշխատել, որովհետեւ արդեն դու կարող ես ցանկացած երկրից որևիցե մեկի հետ ուզենաս նույն զումով խոսալ ու ասենք այդ ժամանակ նույնիսկ իրան հետաքրքիր է չէ այն որտեղ ֆիզիկապես գտնվում ու ոնց որ արդեն այդ կարևոր չի, որտեվ շատ շատ դեպքեր կային, որ մարդիկ ասում են դե արի հանդիպենք, ասում են դե բայց այտենց մենք Սան Ֆրանցիսկոում ենք։ Դե ոչ մեծ լավ։ Okay. Okay, ա գալիս եմ, հա։ Գալիս եմ, հա։ Հիմա ոնց որ այդ խնդիրը չկա։ Ես մեր ընկերության վրա միշտ ազգում եմ ու ես կարծում եմ այդտեղ արդեն փոփոխություն է մեծ տեղի ունեցել, որից մենակ կարելի է օգտվել։ Այդ կարծում եմ բավականին մեծ բան է։ Այո, մեկա եթե դու ուզում ես միջազգային շուկայում կամ չու մի երկրի շուկայում ինչ-որ product ծախես, դու այդ երկրի հաճախորդների մասին շատ բան պետք է իմանաս, որի համար միգուցե այդ ֆիզիկական ներկայության մասը կարելի մնա, բայց ոնց որ դա կարելի է մի քիչ ավելի ուրիշ ձևերով ուծել։ Երկրորդ կտորը համենայն դեպս դու սա եկե։ Եվ քանի որ բոլորը օնլայն են, ոնց որ կարող ես այտենց մի քիչ շատ շփվել, ավելի շատ բան իմանալ շուկայում։ Մարդիկ ավելի, քանի որ բոլորը տանն են կամ օֆիսներում են, դուրս չեն գալիս, շատ ավելի շատ ժամանակ ունեն մարդկանց հետ շփվելու, շփման կարիք ունեն։ Հա, եւ այլ։ Ես ցանկացած հետ կարաս հանդիպես խոսաս։ Հասկանալի է։ Իրականում ես էլ եմ կարծում, որ հիմա այտենց ոնց որ ստարտափերի ու ընդհանրապես դիջիտալ բիզնեսների ու հատկապես մասնավորապես e-commerce-ի սենց ասած ոսկե դարաշրջանն է գալիս առաջիկա 1-2 տարին, որովհետև ոնց հասկանում եմ, այս պանդեմիան տարբեր ուժգնությամբ, տարբեր սենց ասած տեղայնությամբ հանգիստ չի տալու, ու դրա հետ կապված կարծում եմ, որ իսկապես ժամանակն է, որ նո հայկական ստարտափերները այդ ուղությամբ նաև նայեն ավելի գլոբալ, ու չգիտեմ, մի քիչ էլ այտենց շատ кайֆային համար, օրինակ, որ այտենց հայկական ստարտափեր, որոնք որ նո այտենց մոտեցում ասեմ, չէ, կան ստարտափեր, որոնք հայկական այտենց արմատներ ունեն, որոնց մասին որ շատ քիչ գիտենք, օրինակ նույն հեքսոմետրը, որովհետև իմ համար բացահայտում էր բոլորովին վերջերս հեքսոմետրը, բայց օրինակ կան ստարտափեր, որոնք որ գիտենք, տենց լավ իրանց մասին խոսվում է, գոնե առնվազն Հայաստանում էլի լավ է, բայց կարծում եմ, որ պետքա շատանան դրանք, էլի, ու տենց, չգիտեմ, երևի պետքա սենց հաջողակ кейսերով գնալ նրան, որ այդ երիտասարդ ենտուզիաստները բանան են, չէ, դրոշը վերցնեն ու տանեն առաջ։ Երևի ամենայն դեպքում հիմա շատ լավ ժամանակա սկսելու։ Հա, հա, որովհետև դե գոնե առնվազն կոմպի դեմը տունը նստած են, չէ՞։ Ասենք ամառ լինելով հանդերձ պալյուբոմու բասեին չեն գնում, չէ՞։ Դե դաժան մի հատ մտնում դուս են գալի։ Չէ, դաժան է, բայց փաստ է։ Ինչևից է։ Ու Ստեփան ջան, ասես մի հատ էլ գիտես, էլի, քանի որ ես ավելի մարքեթինգի ասենց ասած զորքերից եմ, ես մարքեթինգային զորքերի զինվոր եմ, իմ համար այդ ամեն ինչը իհարկե շատ լավ է, кайֆաթույն է, բայց ամեն դեպքում ես իրան ուզում եմ հասկանամ ընդհանրապես հեքսոմետրի արդյունավետությունը կամ հեքսոմետրի օգտագործման ասենց ասեմ սահմանները, էլի, ինքը ավելի շատ մարքեթինգա, ինքը IT-ա, ինքը ստարտափա, ինքը, չգիտեմ, e-commerce-ա կամ ընդհանրապես այդ ամեն ինչը ոնց կարող ենք իմպլեմենտացնել, ու ասենք նույն ես agency եմ, ես հիմա ունեմ խնդիր, իսկ իմ խնդիրը իմ գործընկերներին լավ ու որակյալ սերվիս տալն է,
Հիմա ես ուզում եմ այդ ամեն ինչը հասկանամ, ոնց կարող եմ այդ ամեն ինչը հեքսոմետրից ոնց կթեթևացնի իմ կյանքը, լավ։ Հասկացա։ Փորձեմ կարճ պատմեմ իմ կարծիքը, մեր կարծիքը դրա մասին։ Այ, իրականում հենց digital marketing-ով զբաղվողների համար իմ կարծիքով ամենակարևոր մասն է, որ վստահ լինեն, որ կայքի հետ ամեն ինչ նորմալ է, ասենց ասած։ Որտեվ եթե դու գովազդ ես անում հաճախորդներին, բերում ես, ուզում եմ, բերում ես կայք, բայց կայքի հետ ամեն ինչ նորմալ չի, քո արդյունավետությունը միանշանակ պակասելու է։ Ստեղ էլի գալիս ենք այն հարցին, ինչքանով է պակասում։ Դեպքեր կա, որտեղ շատ հայտնի է, շատ հեշտ է դա հաշվել, դեպքեր կա, որ մենք դեռ փորձում ենք հաշվել, բայց մենակ այն քեսը, որ եւ որ դու գովազդում ես ինչ-որ մի հատ էջ, ու այդ էջը չի բացում, արդեն խնդիր է։ Ու դու օրինակ, ու ինձ կարծում եմ գովազդը միացած, որը հիմնականում 24 ժամ է միացած, իսկ կայքերը աշխատում են 24 ժամ, մարդիկ էլ տենց տարբեր երկրներում արթում են, ու մարդը գովազդը տենում է, մտնում է, տենում է, այդ էջը չկա։ Կամ օրինակ այդ էջը սկսել է հեռախոսով շատ վատ բացել, կամ այդ էջը սկսել է դանդաղ բացել։ Այս դու իմ կյանքն ես նկարագրում, հա՞։ Ես տենց փորձեմ ունեցել մի գիշերվա մեջ $3000 կորցրել եմ, էլի, բարիս բունի մաստով։ Դե հենց էտա, տենց հարցեր են լինում, իսկ դու քնած ես, ու այն որ ասում եմ, պետք է մի քիչ քնես, այդ ժամանակ ինչ է տեղում, տեղյակ չես։ Մեր պարագայում, եթե մեր սիստեմին միացրած ես, դու SMS կստանաս, կամ, չգիտեմ, Trello-ով կստանաս, կամ ամբողջ թիմը կստանա, ու ավելի մեծ հավանականությունով, որ թմից մեկը կտենա ու ինչ-որ գործողություններ կանի, կարող է ուղղակի ինչ-որ մի հատ բան փչացնի կայքում, կամ ամենայն դեպս կարա փրկի սիտուացիան։ Մենք հիմա նույնիսկ աշխատում ենք այն տարբեր երկրի վրա, որ էքսպերիմենտ արդեն ունենք, այնտեղ մի քիչ ոնց որ տեխնիկական հարցեր կա Google-ը, որ հաստատի, բայց Google-ի պարագայում, եթե ինքը տեսնում է ոնց որ խնդիր կա, ինքը քո գովազդը պաուզա է դնում։ Google Ads-ի մասին է խոսքը։ Հա, ավտոմատ պաուզա դնում, հետո երբ որ ամեն ինչ նորմալ է, ավտոմատ կարա միացնի։ Հիմա փորձարկում ենք դա, տեսնենք ինչ արձագանք կստանանք։ Հա, այսինքն ես իմ Google Ads account-ը link եմ անում, կպցնում եմ հեքսոմետրին, ու իմ գնացած գովազդը, եթե իմ լենդինգները, ասենք ինչ որ խնդիրներ ալում կամ կայքիս հետ կամ սերվերիս հետ, հեքսոմետրը տորմուզանում Google-ի գովազդը, մինչև կայքս դզվի։ Հիմա մենք այդ կտորի վրա աշխատում ենք, որը շատ շուտով արդեն լայվ կգնա։ Չգիտեմ, մի ինչ անեմ, մի ոնց պետք է շնորհակալությունը հայտնեմ։ Այդ երբ ալիներ։ Երբ որ միացնենք, ձեն կտամ։ Ահա, թույնա։ Թույնա, այդ իսկապես շատ-շատ թույն գործիք կլինի, հենց հատկապես այդ մարքետոլոգների տեսանկյունից, էլի։ Այս պայի դրությամբ մենք notification ենք ուղարկում, որ խնդիր կա, ու ոնց ասեցի, շատ տարբեր ճանապարներով արդեն օգտատեր ինքնա բանանում, որոշում, բայց ամենայն դեպս իմանալ, որ այս հարցերը լուծվա, այսինքն այս տեխնիկական պարամետրերը այն բոլոր հայտնի կամ որոշ մարդկանց ոչ հայտնի բաները, որ ստուգում ես ու տենում ես, որտեղ բաներ կա, որ պետքա դզես, շատերը չես կարող իմանալ, քանի տոկոսով կլավացնի արդյունավետությունը, բայց այն որ կա սխալ, ավելավա ինքը չլինի, ասենք որ ինքը ավելավա չլինի, քանի տոկոս է ինքը վնաս տալի, չես կարա ասես։ Բայց մենք երևի շուտով կասենք դա, ինչ որ պարամետրերի դեպքում դատա ենք հավաքում, որ հասկանա, բայց ամենայն դեպքում, երբ որ դու ունես ինչ որ մի հատ էջի վրա հղում, որը չի աշխատում, ավելավա ինքը չլինի այնտեղ, կամ իրան ուղես, կամ ինքը այնտեղ չլինի, այդ ինստումա պարզից պարզ է։ Ու իմ կարծիքը այն է, որ նույն գովազդային արշավների ժամանակ ոնց որ շատ կարևոր է նաև միաժամանակ, երբ որ հաշվում եք այնտեղ տարբեր KPI-ներ բաների հետ կապված, ձեր գովազդների հետ կապված, շատ լավ կլինի միաժամանակ նաև իմանալ, իսկ կայքի KPI-ները ոնց են, ոնց է բացվում։
Որովհետև մանավանդ եթե աշխատող կայքա, բան են փոխում, նկար են գցում, նոր product են ավելացնում, ինչ-որ մի բան մոռանում են, քանի որ մարդկային ֆակտորը բավականին բարձր է, սխալներ համենայն դեպս իմ կյանքում այնքան շատ են հանդիպել, որ ասենք կայքերը չեն աշխատել կամ ինչ-որ մի հատ կարևոր մաս չի աշխատել, շատ տարբեր դեպքերում, համենայն դեպս այն բոլոր դեպքերը, որոնք ես գիտեմ, արդեն ներառել են ու տեն շառնակում ենք ավելացնել։ Դրա համար իմ պատասխանը այն է, որ միանշանակ դա պետք է, արդեն որ մեծությունով, ինչքան կարևոր է, դա ոնց որ արդեն երկրորդ տեխնիկական հարց է, հա, հասկացա։ Չէ, իսկապես այդ Google-ի բանը, product-ը կարծում եմ, որ ինքը դրա համար բոլոր agency-ները երևի տենց կհավաքվեն, մաղարիչ կանեն, հա։ Տեսնենք։ Սպասում ենք կարձագանքը կտեսնենք։ Հա, դե որ մաղարիչ անեն, գիտեք, ինձ ձեն կտակ էլ, ես մաղարիչները տենց շատ եմ սիրում։ Հա, լսել եմ, լավ է։ Հաշվի կառնենք ապա։ Վերակ լսել ես, թե տեսել ես էլ։ Ոնց որ տեսել եմ, հա։ Հասկացա։ Ես ճիշտ ասած նայում եմ, ընդհանրապես ընդհանուր առմամբ այնպես հարցեր չկա, պրոստ այնպես ասենք օրինակ մի քանի հիացական կարծիքներ, բան, այնպես կարծում եմ մեր այսօրվա բանը, եթերը այնպես post factum ավելի կհետաքրքրանա, ամեն դեպքում շատ հետաքրքիր էր իմ համար, շատ հետաքրքիր բացահայտումներ են, որովհետև ինքը այս digital աշխարհը, ասում եմ, ինչքան որ տեսնում ես, այդ iceberg-ի երևացող մասն է, մի շատ ավելի շատ խորը, մի տիեզերքել իրատակնա, ու իմ կարծիքով ստեղ պրոստ ասենք մարդկային կյանքն էլ չի հերիք էլի, որպեսզի կարողանաս այդ ամեն ինչի մեջ մտնես, դրա համար ամեն դեպքում հետաքրքիր էր տենց։ Եվ Ստեփան ջան, մի հատ էլ սենց մի բան էլի, ոնց որ ամփոփման մասով կա տենց ընենց ինչ որ մի բան կամ ընենց ինչ որ մի ուղերձ, հարց, լուծում, խնդիր, որը որ կուզես, որ այս երիտասարդ սերունդը, այս երիտասարդ մարքեթերները, դիջիթալի մասնագետները ինչ անեն, լավ, մի խորուրդ, մի բան, որ մարդուց, ով որ իր ու սերին ունի, տենց պատկառելի, սենց ասած, լիքը CV-ի տողեր, ամեն մեկը ինքը իրանով մի մեծ, տենց հզոր բան, էլի, մոտեցում ապշը, ինչ կառաջարկես, ինչ անել։ Եթե տենց խորհրդի տեսքով լինի, ինչը որ իմ համար ոնց որ կարամ միանշանակ ասեմ, որ ամենակարևորն է, իմ փորձը ինչի մասին խոսում է, այդ այն է, որ եթե ինչ-որ բան ես մտածում, պետք է անպայման փորձես, պետք է անես, շատ բնականաբար ինչ-որ ժամանակ պետք է ծախսել, պլանավորել եւալ, բայց շատ քիչ, որտեվ ես տեսել եմ շատ դեպքեր, որ մարդիկ ինչ-որ միտք ունեն, շատ հավատում են դրան, այնտեղ սկսում են պլանավորել, երկար բարակ ստենդ է հարցնել տարբեր մարդկանց, մարդիկ ասում են, չէ, հաստատ չի լինի, չեն անում, ու տենց ինչ-որ մեկը անում է, ու տենց գնում է, ինչ-որ մեկը անում է, նույնիսկ կարևոր չի, շատ դեպքերում այդ ինչ-որ իրանք չեն անում, երևի չեր է ստացվելու, բայց որ մի անգամ անեն, մի բան ավել կսովորեն, մյուսը ավելի լավ կանեն, իմ կարծիքը դա է, ու ոնց որ այդ ինչ որ ամենակարևոր բանը, որ կարամ ասեմ, ես սովորել եմ երևի այդ համարում, որովհետև մտքիդ բան անցնում արը, բնականաբար խոսքը չի գնում այտենց ամեն օր մի, այտենց իհարկե ամեն ինչը չափի մեջ, բայց եթե իրոք մի բան մտածում ես, ավելովա փորձես ամենա թեկուզ փոքր, այդ որ ասում են MVP անես կամ ինչո պրոտոտիպ անես կամ ինչո բան փորձակես, հասկանաս ու հետո որոշես արդեն, ուրիշների կարծիքները կարծում եմ ամենասկզբում շատ պետք չի հարցնել, որովհետև դա խանգարում է մենակ, մյուս բանը ինչ որ կարամ ավելացնեմ սրա հետ մեկտեղ, այդ ֆոկուսն է,
դրա մասին բոլորն են խոսում ինստում, հա, որ եթե մի բան ես անում, դի մի բան անես, չես կարող միաժամանակ 10 բան անես կամ մի քանի բան սկսես, դից էսել եմ ուզում, ենել եմ ուզում, դից չի լինում, ամենայն դեպս եթե խոսքը դրում ես պարտապների մասին, այդքան է երևի, դից որ ավելի պարզ հասկանալի ու կարճի մեջ հասկանալի է թույն այդ ֆոկուսի պահը, ինչ խոսք, դից ես շաբլոնա ուղակի ֆոկուսը էլի չեմ պահում, ես չեմ պահում անկեղծ, ու դից ես հիմա զգում եմ, որ ֆիզիկապես օրս չի հերիքում, բայց դից սխալ է, երևի պետքա գնամ այդ ուղությամբ, որ սովորեմ ինչ որ բաներ դից պրիորիտետների դնել, էլի եսին չգիտեմ։ Ինչևից է, շնորհակալություն քեզ Ստեփան ջան այս հետաքրքիր զրույցի համար, իրականում ասեմ, որ մենք տենց օֆլայնում տենց ավելի հետաքրքիր էինք զրուցել, ավելի հետաքրքիր բաներ, որոնք որ տենց եթերային չէին, որովհետև կոնկրետ տենց քեյսեր իհարկե էթիկայի ձեռնելով չեն կարող բացել շատ, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ հետաքրքիր ստացվեց, որովհետև իմ պատկերացումներն են, որ ապագան e-commerce-ինն է, եւ ինչ գործիք, ինչ tool, ինչ startup, որը որ ստեղծվում է հենց e-commerce-ի եւ ինտերնետում մարդկանց վրա ապրանք վաճառելու տեխնոլոգիաների շուրջ, կարծում եմ, որ դրանք առաջիկա 10 տարում ունենալու են տենց մեծ թռիչքային, նո 10 տարի կարող է տենց շատ լավատեսական եմ ասում, 5 տարի, հա, կարող է մինչև այդ փոխվի, այդ քո ասած կախված է ինչքան տունը կնստեն, տունը նստելը իր հերթին, բայց կարծում եմ մտեղ այդ այլևս արդեն վարկագծային է դարձել մեր մոտ e-commerce-ը, էլի, որովհետև եթե մի անգամ փորձում ես, տեսնում ես, որ ինքը հեշտ է ստացվում, ամենակարևորը դու այդ success-ը տեսնում ես, համապատասխանաբար հաջորդ անգամ ինչի քեզ չարչար ես, էլի, տենց բանկա, չէ, բանը, եթե չեմ սխալվում, Bill Gates-ն ասա, ամենալավ աշխատողները տաղանդավոր ծույլերն են, իրանք գտնում են ամենահեշտ տարբերակը գործ արագ վերջացնելու ու տենց հանգիստ նստելու, մենց որ մարդն էլ տես տաղանդավոր ծույլը, ինքը գտնում ամենահեշտ լուծումը իր համար, տենց Ստեփան ջան, երևի այսքանով ավարտենք, շնորհակալություն Ժորժ ջան, որ եկել եք, եւ ասեմ, որ մենք էլի կշարունակենք ու հետաքրքիր մարդկանց հետ անպայման հանդիպումներ կունենանք, եթե հեքսոմետրից հարց լինի, ես սա կոմենտում կտեղադրեմ հեքսոմետրի հղումը, եթե հարց լինի, չգիտեմ, գրեք, կարծում եմ, որ Ստեփանը եւ իրենց թիմը կարձագանքեն, չէ՞, անպայման, իհարկե, ու էլ եմ ասում, որ այն մարդիկ, ովքեր որ կայքի հետ են, կայքերի հետ են աշխատում, փորձեք տրիալ վերսիան, գոնե առնվազն փորձեք, փորձեք, եւ որ ասում եմ, մեկնաբանեք, քլնգեք, հա, հա, փորձեք, քլնգեք, կարևորը մարդիկ կոնստրուկտիվ պատրաստեն այդ ամեն ինչը լսելու եւ ընդունելու։ Всё, շնորհակալություն, բարի հաճելի բոլորին, շնորհակալություն, շատ հաճելի։ Всё, բարի հաճելի երեկո բոլորիդ, առողջ մնացեք, պակա։